Ավորդիրդ բրալդը բիսմիս նացիոնալուր մոծրավովաշի ախալմը թամջդմար է Միխել Սակաշուլիս գադարչենի շտաբի շեքնար ումոսած երգի չալած է ուխոլմծխանելև Սպարտիս գեներալուրմ դիվանի պետրեց իսկարիշուլիքնել Արդիաս ումծավեսի պրոբլեմը բիտա, ումծավեսի գամուծովեպի, ումլթա մի մարդեպաշի չույն կպեխա գումարդեպս էրթիանովա, էրթիանացիով մոնձրովովար չեպա էրթիան օրգանիզմատ, էրթիան ոջախատ, ումելից Սայրտու ստատեկ դա սխոա պոլիտպատիմրեպիս գատավիսպլեպա։ Հոդեսաց միսի կմեդեպա իկնեպա սակմեզ է դա շետեկզը որիենտիրեպուլի։ Հաղուծի լոբլոտ վիտգեպի, ամդրոս մատ գորդիտ մագրամ վերապրիտ վեր վիտգեպի մատ գորդիտ մաշին ռոդեսաց հաղացա Ես էրոմ չու են առավին արվի խավիտ համազ է ինպորմիրը բուլի։